Մենք բավական խոհեցանք հոգևոր պատերազմի մասին և չեմ գիտեմ մարդիկ ինչքան կարճալևված եմ, բայց շապտվա մեջ մեկն է ինձի կխոսել, սավ կեշմի սկար, բայց կեզի պահան բիդի ես եմ, սի հրամ է, արդեն սկսակ կեշը սկալ, չէ կտակի։ Սա որ ես աս խոսածներդ շատ պան միտքս չի մնած, բայց մեկ պան մգար, որ շատ սրդիս տեպավ, ադի է, եպ որ ես աց սավարի օրինակը դվինք, եպ որ անաբադի մեջ մարդիկ երտան և մեծ օթոյի մեջ կլլան, և եպ որ ինքը զատ գիշնա, ինչպես արույցի համար համով ուդելիք կտարնա, բայց մի և նույն ադեն ադգար անց, եպ որ մեծ ավտոյի մեջ է, նույն իր դգարությանպ է, բայց որդև մի ապան է, եգեղեցին ինքը ապահով էր, սի հալելույա, գիտես, մենք խոհեցանք սատանային մասին, խոհեցանք հիմնական երկու իրեն կործածած զենքերու մասին, որը, ինչ են, չարախոսը, որ արդու գեսոր իրգունգը չարախոսը ես է, եվ մոլորեցնորը, ամեն, երվ խոհեցանք, որ մենք աս պատերազմի մեջ, բետքություն ինք երկու պանի, առաջինը, Աստծո զորության և Աստծո զենքերուն։ Սխալմամբ մեկը չի գարձե, որ իր զորությամբ է, Աստծո զորության պետքություն իստուն աղթելու։ Որինակ մտվի շատ տետակրքիր է, կամ զիծաղելի է, որ եթե եսի այսօր, եթե Կորիատին մեծ սուրպերեմ, կանի հոգի պիտի գրնադորմով պատերազմնել, կարս տարահոս է, դուն չես կրնար, ազոտված լավ զենքերը, կու դգարության պետ շալգել, դուն ազո զորության պետություն ունիս, որած զենքը շալգես և ամեն օր պատերազմիս է, օքեյ, մենք այսօր պիտի խոսինք, հոգևոր զենքի մասին և ոչ թե զենքերուն մասին, ինչու համար, որդև Աստծո սպառազինության մասին, երբ որ գխոսի, գխոսի գարձես, թե մեկ կդոր են, մեկ հատ է և մեջ ունի մասեր, մենք սանք հասարակ օրինակ մտամ, մենք ունինք մեկ ավտո, բայց մեջը գա դարպեր մասեր, գա մատորը, գա ռուլը, դուն չես կրնարսել, մատորն է ամենակարևոր և ավտոյիտ մեջ ռուլ չունենաս։ Պորսերս անանք ավտո կշել, չեմ գարձը, որդև վստա արգած մարած մի դիլլայր։ Չի գա մաս մրորուշ մասը կարևոր է։ Եվ որ բողոսարակյալ գխոսի գպացադրը և մաս գխոսի և անոնց մասին վիրի խոսիմ։ Բայց մենք շատ ադեններ գտեսնենք, ես կոնեմ շատ կսիրեմ աս հինգ գինոները, և մեջը գտեսնես հերոսը կսկսի մաս մհանել, որդև ինք արդեն հերոսն է և մնացածով գրնալալ գրիվն է, կամ գսե ես վահանին պետքություն չունիմ, երկուած սուր գարն է և ասի գինոներում էչ կլլա, բայց տունանանք մին էր, որդև ամեն գդոր գարևոր է կո ապահովության համար, ամեն գդոր գամ պողջացն է մույս մնացած գդորները, և իմ ավիդի խոսեմ անդոր մասին, չի գա մասմը որույշ մասը գարևոր է։ Ասեն համացայնինք, որ ինքը մեկ գդոր է ունի դարպեր մասեր, և դուն չես կրնար մասմը ոգտակործել և մույս մասը ասել ադի ատկանալ գարևոր չէ։ Ոկե, համացայնենք, ոկե։ Ով չի սորվեցավ դա ասհատվածը, եպ ես ացիս կանի, վեց, եպ ես ացիս վեց, դասեն կստըն, աշրջան ասի գխոսիմ, շատ առակ բիդի անցնի մեկ-մեկ զենքերուն մասին, զենքին մասին, որունի շատ մը մասեր, առաջի գդորը որ գխոսի, ինչ կս է, ճշմարդությամբ կոդին ամրատ ծուսեք կս է, եվ որ, չեմ կեր, եթե բատկերացած է լաս, դեսաց կլլաս ինչպես ալլա, ատ հրոմիական զինվորը, որ ունի ատ իրենը սկեստը, և ատ կոդին
Ատ մասն է, որ վրան գիտես ինչ ու գտնե, սուրը գտնե։ Բայց ինձ համար հետաքրքիր է, ատ կան լավ զենքի մասերում մասին, ինչու Պողոս Արաքյալը սկսավ կոդիով։ Ատ կան կարևոր բան է, նայ սկսի սուրով, ամենակարևորն է, Աստծո խոսքը հետ, հատվածը շարունակես ստանաքսը։ Ինչու կոդիով։ Հետ եղել է, որ հակվերս դապատմը, որ քիչ մեր լայն է, եվ մոցերս կոդի տնել։ Ինչպես է վիճակը, քանի օքի խնդա։ Հայտարակ է վիճակը, մեն վարյան։ Եվ հիմա պատկերացուր տուն, ճիշտ ատ վիճակով, տուն պատերազմի կացած ես, եվ վիդի վազես։ Ճիշտ։ Հիմա ասի այս որվա օրինակն է, բայց այն ադեն իրենց հակուստներ, ասանք մեկ կդոր երկար հակուստ էր, եվ եթե ատ կոդին բարդագանություն ադի է, երբ որ հակուստը հավակե վերտն է, կոդիով ամրաբնթե, որ վազելու ադեն չի խանքարե իրեն։ Դուն պատկերացուր հիմա պատերազմի տաշնի մեջ դեղ մի եկավ, որ պետք է ցատկե, պետք է վազե։ Եվ երկու ցերկերը սկսմունքով սպարեն, որ մեկ ադի մեջ մեկ ադով վահանը պրները, Մույսով սուրը պրները, չեմ գիտեր ինչպես մնացած հիմի։ Խնդալիք է, թե աս զինվորին օրինակ է։ Լավասի զինվորի մասին է, մենք համացայնից ենք մեր զենքերը հոգևոր զենքեր են, մենք կպատերազմինք հոգևոր պատերազմ, մենք թշնամիչ ունինք, որ մարմին և արյուն է, ասոնց գարձեմ անձապավական, այդ պարզավիս հիշեցում։ Լավ, աս կոդին որ գխոսի, ինչի մասին է, կու պատերազմը դնտանաբես ուր գլա, միտքիտ վրա։ Մեր պատերազմը մեր միտքի մեջն է, է կոդին ինչ կապ ունի, դում պատկերացու, եթե կու միտքըտ զսպված չէ։ Ինչով իտ զսպեմավոր, ճշմարտությամբ։ Նայ, ճշմարտությունը, երբ որ չես գիտնար, հազարատ տեղեր կա, որ հինգ դարանի մեջ կսեր Աստված իմ ժողովուրդը գործվեցավ ճշմարտությունը քրքերը չի գիտնալուն պատճառով։ Ինչ է ճշմարտությունը։ Հիսուս սկսեց, ես եմ ճամփան, ճշմարտությունը և կյանքը։ Ուրիշ նամակներում մեջ կսե, ճշմարտությունը, որ մեզի գազադակրե։ Այսինքն, եթե ես ճշմարտությունը չգիտնամ, շատ հավանական է, որ սատանային խոսեցանք, որ սուդերգը խոսի և այլն և այլն, ածուղակի մեջին եմ։ Շատ կարև, եթե ես ճշմարտությունը չգիտնամ, մնացածին պիտի չեմ, եթե ես ճշմարտությունը չգիտնամ, ինչին վրա պիտի հավատամ, որ հավատքի վահանգա եղեր, ինչին պիտի հավատամ։ Եթե ես ճշմարտությունը չարնեմ, բիդի կործածեմ ճշմարտությունը, որ սուրն է, որ Աստծո խոսքն է։ Եթե ես ընդհանրապես ճշմարտություն չեմ ճանաչում։ Ճշմարտությունը հիմա հոսքը խոսի կոդի իմը մասին, բայց իրականության մեջ ինքը հիմքն է, առաջին քարն է աս շարվածքին։ Եթե ես ճշմարտությունը չգիտնամ, պիտի չգիտնամ, որ փրկված եմ։ Եթե ես ճշմարտությունը չգիտնամ, պիտի չգիտնամ հավատքի վահանը ինչ է։ Ճշմարտության կոդին որ գսե, գիտես, կոդի միտն էր անանք, որովհետև ես կոդի ունեմ, ամրաբնթե գսե։
Ամրացուցեք, նայ կոդին բարդագանությունը կու մեջքը տպրնելն է, զինվորին օրինակի մեջ, մեջքը պիտի պրնե, որ ինքը մինչ կվազե, մինչ կծատկե, մինչ ինչ որ գնեն է, իր մեջքը ամրացուցած լա, եվ ճշմարտության կոդին վրան է, որ սուրը գտրվի, ճշմարտության կոդին վրան է, որ սուրը գտրվի, դու մեկ հատ պատկերացուր, նույնա զինվորը առանց կոդի է, հիմա ոչ սուր ունի, սկսպունքով, ոչ ալ ճամպան վազած կալած ադենը հանքիս պիտի վազեք ալ է, ոչ ալ եթե գյանքի մեջ պրոբլեմներ կա, պիտի գրնա անոր վրայեն ծատկել, ինչու համար, որդև ճշմարդություն է չի կիրեր, որմը տեսած է իրասի ասպես։ Մենք շատ ադենտեն շատ առակ կգարտանք, մրծում գնեինք ադեն, մով ավելի շուտ պիտ վերջացնեի Մատյոսը, ես ինչ գիտնամ ինչ, անենք պաներ գնեինք, ով ավելի շատ հատվածները պիտի գարտա, ես այսօր 5 կլուխ կարտացի չէ, ինքը 7 կլուխ կարտացած է եվ եվ։ Ավելի հետաքրքիր բան ասեմ, որ ինձ համար շատ ադենտեն ծիծաղելի է, ճշմարտությունը գիտնալը, գաբունի Սուրբ Գիրք գիտնալը ինչ, եթե նույն բանն է, ով գսե ճշմարտություն գիտնալը եւ Աստծո խոսքը Սուրբ Գիրք գիտնալը նույն բանն է, մեկի չսեր, ով գսե դարբերեն, նոր մեկի չսեր, ինչ դարբերեն, ես եվ որ բադանի էի, մենք մեկ հատ մրցում ունեինք, որ գսե, ինչ է Հիսուսի առաջին հրաշքը, եվ ամարդ, ես կսեմ, ինչ է ով է ատմարդուն անունը, որ ինչ գիտնամ, ինչ էրև է, կանի օրև, ինչ գիտնամ, ազանք, կանի անգամ կրված է մի վախնար Սուրբ Գիրքի մեջ, ասանք հարցումները լսած ես, չէ, հիմա ասմարդը ճշմարդություն կիդե, չէ թե կիդելիք կիդե, ատ մարդը, որ կեզի գսե 365 անգամ սեր է, որ մի վախնար, բայց ինգը վախի մեջ կաբրի, ասի ճշմարդություն կիցող անց է, Սուրբ Գիրք գիտնալը եւ ճշմարդություն գիտնալը լման ուրիշ բաներ են, ճշմարդությունը եւ որ գիտնաս, դու այսօր բանը լսեցի, որ չէ իր գիտեր, միտքիդ մեջ իջավ, օքեյ, հասկացա, բայց սիրդիդ մինչև միտքիդ մինչև սրդիդ մեջ կա եւ կյանքիդ արոյան դառնա, ադի ուրիշ բան մնա, գիտես ինչու շատ մարդիկ չեն փոխվի, որովհետեւ 10 տարի է օրինակ հավատացյալ է եւ քեզ մեջ շատ ավելի գիտելիքներ գիտե, բայց նույն կյանքն է, անդին գտեսնես անձը, որ երկու շաբաթ է եկեցի ու կա, արդեն որոշումներ արավ, արդեն կյանքը փոխեց, եւ ի՞նչ է քախնիկը, որդը վատմարդը որ լսեց եվ գյանքի թարցուց, վտուղները դեսավ։ Նայի սխալ չէ, որ տունքի դելիք գիտնաս, ինձ սխալ մի ասկնար, բայց ճշմարդությունը գիտնալը լման ուրիշ բանն է, հասկնալը բանն է եվ գյանքի հասկացածը գյանքի բերելը լման ուրիշ բանն է, երկրորդ մաս, արդարության զրահը ակվեք կսե, զրահը ատ մասն է, որ կու գուրծ կտ թեմի մասըտ կա բահով է, եվ շատ գարևոր է, որդև որդում բադերազմի ադեն ես, շատ հավանական է, որ թիմացինը սուրով զարնեք եզի, վնաս է, սիրդը կա, գարևոր մաս է, արդարության զրահը որ մեկն է, լավ, արդարության զրահ, որ գսե, արդարության մեջ երկու հատ արդարություն գա, ինչ է երկու հատ արդարությունը, առաջի արդարությունը, որ Աստծո արդարությունն է, ինչ սել այսինքն, այսինքն, երբ որ ասված ինքը մեզի արդարացուց, երկրորդ Կորինթոսի մեջ գսե, Հիսուս, որ մեղքը չէր, կիրեր, մեղք եղավ մեզի համար,
որպեսզի մենք որ մեղավորենք արդարանանք։ Ասա զո արդարությունն է։ Ի ուշ ինչ արդարություն գա։ Երկրորդ արդարությունը, որ ինձ մեկ ապված է։ Ես արդարությամբ ապրեմ։ Ենք շատ ենք ասենք աստված արդեն մեզի արդարացված է, նպավ է։ Դուն երկի մետքությունիս, դուն պետքությունիս ազո արդարությամբ, ինչու համար, որև որ սատանան կա և կեզի զարնե իր սուրով, դուն իրեն ասես, որ ես Հիսուսի արյունով արդարացած եմ, շատ լավ է ասկան է, բայց միևնույն ադեմ դուն պետք է ապրիս արդարությամբ։ Ես ուսկսեմ, որ դեսնեն մարդիկ ծերպարի գործերը և պարավորեն ծերհայրը, որ երգինքն է։ Լավ, եթե չի դեսնեն իմ պարի գործերս, դեսնեն իմ չար գործերս, ինչ պիտսեն։ Լավ չէ գրտած ասունց պապան իրենց։ Ես արդարության բիդիկալեմ ամենոր և ազո արդարությունը բիդի արնեմ։ Դուն ինչքան գկալ ես արդարությամբ։ Դուն ինչ, լավ, ասան գսեմ, եվ որ դուն գաշխադիս, եվ հնարավորությունիս, որ կողնաս, դուն դագավին գաբրիս արդարությամբ։ Գիտես, եվ որ դուն արդարությամ չաբրիս, շատ հավանական է, որ հոգևոր բադերազմիտ մեջ, որ դուն գբադերազմիս պարդվիս։ Չնայած, որ մենք հաղթություն ունինք գարանտի հաղթություն, միլիոն դոգոս հաղթություն Հիսուսի արյունով, մենք հաղթած ենք։ Բայց դուն որդև բայիմաններ չես ամպողջացներ, շատ հավանական է, որ դուն հոգևոր բադերազմիտ մեջ պարդվիս։ Ինքը վեց կետևիտ փորձեմ ավելի արագն։ Երրորդը, ոտկերնիդ ամրացուցեք, ինչով, խաղաղության ավետարանով։ Ինչ սել է։ Լավ, մեկա տեսեմ, այդ գոշիկը բադերազմի մեջ ինչ կնել, գոշիկը այդ մասն է, որ կեզի շատ ադեններ ապահով գբա է, որդև թուն գրնալ բադերազմի ադեն անցնիս դեղերը, որ կարեր գա, ժայրեր գա, պուշեր գա, աբագիներ գա, կյանքիրը լավ, հոգևոր արումով ինչ ասել է ասի, և ինչ կաբ ունի ավետարանը գոշիկին է դվ։ Նա ինչպես որ մարդ մդունեն չել էր, առանց գոշիկ հակվելու, գսե որ նույնպես դուն մի էլ էր դունետ, առանց բադրաստ լալու ավետարանը կարոզելու։ Ավո գիտես ես կանի անգամ դունեն ելեր եմ առանց ավետարանը բադրաստեմ։ Ինչպես որ դուն դունեն չես ելեր առանց գոշիկ հակվելու, նույնպես մի ելեր և որ բադրաստված չես ավետարանը կարոզելու։ Չեմ գիտեր ասկև էչ կանի ոգի դունը բիտմեն այլև մի էր տարքոցի մի այն որբեսի թրամ շահիս, կնաքոցի որբեսի թրամ շահիս և ամեն վարգյան բադրաստը լաս կարոզելու։ Որ սարկյալ կսե, եվ որ մարդիկ կան կեզի հարցնեն կուհույսիտ
քո ավերագրբիտ պատճառը ինչ է, պատրաստ ես խոսելու։ Բայց մեկ հատ եթե երդեւի ատամ եւ արդարությամբ ես չեմ ապրիվ, վստահ է, մեկը պիտի չկա չիացնե քեզի։ Բոլոս հայակյալի շարած հերտագանությունը շատ համապատասխան է, դուն եթե արդարությունը չգիտնաս, պիտի չգիտնաս արդարությամբ ապրիլ։ Ճշմարտություն չգիտնաս, միլի չավիս արդարությամբ։ Եվ արդարությամբ ապրիս այն ադեն է, որ մարդիկ միդիկան և կեզի հարցնեն կու դարպերվելուտ իմ աստի մասին։ Եվ դուն այն ադեն պետք է պատրաստը լաս ավետարանը կարոզելու։ Շատ կարևոր բան մը գավոր մեկ հատ կուզեմ շեշտեմ։ Խաղաղության ավետարանը կսե։ Դեսերս ավետարանիչներ, որ գգրվին։ Շատ։ Բորալ, կանչել, ինչեր գլլա։ Ասի ավետարանը։ Խաղաղության ավետարանը ասե։ Բավական համարներ կրած էի գովս, բայց մեկ ադը գուզեմ կոնեմ ասել։ Բողոս առակյալ գսե, ավետարանը կարոզեցեք հարմար և ոչ հարմար ժամանակներում էչ։ Այսինքն ինչ ասել է աս համարը, շատ կար, բայց ասի ուզեցի ամբարիմը մեկ ադ ասել և խոսիլ ասոր մասին։ Մեկ լսած էր աս համարը չէ, դե ոչ։ Մեկ չէ լսած, շատ լավ։ Որպես եվ որ լսես, սխալմամ չի զարմանաս։ Աս համարը, եվ որ որոս առակյալ գկրե, շատ գարևոր շեշտ մգա գուզեմ թնել վրան։ Հատի չի նշանագեր, որ չիրվա ժամ երգուքին երթաս թրացին թուր զարնես, պանաս է ինչ էր էրեք, սես որ նայիտում պետք է աբաշխարը չէ թե տժող կերթաս։ Ես պիտի չի երևակայեմ ինչ գնե հարևանըդ քեզի, բայց հետո կասս ես, ավո պայց ես գարտացած էի, որոս առակալի գսե հարմար և ոչ հարմար ադեն կարոզ է։ Ես անույնը այի, պայց նա ինչ էրավ։ Եղպայց սխալ ասկցեր ես վատնությանությում։ Հարմար և ոչ հարմար կեզի համար։ Ոչ թե դիմացին համար։ Ասեմ, ասկի երկու շապատ առաջ էր, դղոցմ է մեկ եգավ ինձի մոտեցա, վսավ գիտես ինչ, աս շապատ ռեստորան էի և ընկերներով հավաքված էինք, և ամեն մարդ խմիչ գաբը սպրեց, միան ես էի, որ չէի խմեր, և մեկ եգավ ինձի ասավ, որ դու ինչու չես խմեր, ասավ հարմար չէ, չի գրծա ավետարանը կարոզել իրեն։ Քեզի հարմար չէ։ Ճիշտ ասոր համար է, որ բողոս առակյալ քեզի ասավ հարմար և ոչ հարմար ադենները կարոզ է ավետարանը։ Ոչ թե երթաստարացին արդվա չորսին թուր զարնես, ես պետք է ավաշխարես և այլն։ Այ, ավետարանչությունը ինչ ուզենք է, որդև ատ միջոցն է, որ թուն սատանային թակավորության մեջ են մարդիկ կկողնաս և ազո թակավորության մեջ մարդիկ կավելցնես։ Եվ որ թուն ազո սատանային թակավորության են, սատանային ծերքին դարգեն մարդիկ կհանես։ Եվ իրեն գսորվեցնես, որ ինքը զինվոր թարնա ազո թակավորության մեջ, ինքնա ճշմարտության կոդին տնե, արդարությամբ ապրի։ Եվ վերջը ինքնա քեզի բես հակվի ամեն օր ատ գոշիկը, որ ավետարանչություն գնե, շատ գար չերջանեն սատանային թակավորության մեջ մեկը պիտի չի մնա։ Բայց որդև է գեցին ասանք չներ, ալո համար շերջան վերջի ազո թակավորության մեջ մեկը պիտի չի մնա։ Մենք շատ խոսած ենք ավետարանչության մասին, բայց գուզեմ այս օրնայիս ավետարանչությունը իպր իրավ ատգոշիկը։ Եվ դուն ամեն օր եվ որ գելես տունեն, մեկ հատ տուն կեզի հիշե։ Ես պատրաստ եմ իմա, եթե մեկ ինձի պամը հարցնե, ավետարանը կարոզեմ։ Եվ որ ես կործի գերտամ,
Պատրաստ եմ, եթե մեկը ինձի հարցնե, որ դու ինչու ես խմել, եւ ես պատասխանեմ. Եթե ես այնպես եմ անում, ոչ են հարցրել։ Չորրորդ. Հավատքի վահանը այդպես է. Որ շարունակությունը գսե, որ գրնակ սատանային գրագոտ նետերը մայցնել։ Վահանը ատմասն է, որ քեզի շատ պիտի օգնե վրատ եկած նետերու մասին, որ եթե սուն արդարության զրահը հակված ես, եթե թիմացինը սուրով զարնը, քեզի տուն գրնաս պաշպանված է լալ, այո վահանը գրնաս օգտագործել, քիչ քիչ մի տեսնենք, որ սուրնա գրնաս օգտագործել, որովհետև թիմացը դեպի գրնաս տուն, երբ որ սուրով զարնե, տունաս սուրով թեմ տնես, բայց վահանին հիմնական մեծ մասը ադի է, որ հերույեն եկած նետերը պաշպանես։ Հրոմեական բանակին մեջ հենց տարբերված էին այդ մեծ վահաններով, որ իրենք ունեին, որ գրնաս այդ վահանին, դա նույնիսկ տուն լմանը մեջը պահդվիլ։ Հավատքի վահանին գործը ադի է, որև որ սատանան քեզի սե, ավո, տուն վստահ ես չէ, որ աբաշխարած ես, վստահ ես չէ, որ կյանքդ անունդ կենաց կրքի մեջ գրված է, բայց անցյալու է ասինչ բանը արիր, չես կարծե, որ հիմա ասված միտքը փոխեց, նա ես չեմ ուզեր քեզի գասկել, բայց մեկ այդ վստահ եղիր։ Հիմա տուն իրավտուն քեզի կհամարես, որ ազովորդի ես, չես իչեր անցյալ որ ասին չպանի մեջ ինչ էիր։ Հավատքի վահան, որ գրնամը սել ես գիտեմ, որ ու հավատացած եմ, ես գիտեմ, որ իրեն արյունով ես փրկված եմ, ես գիտեմ այդ օրվանը, որ ես Աստծո արդարությունը արի ես զավակեմ։ Պեչատ կարևոր բան մը գտուն, եթե չես գիտեր, որ ու հավատացած ես, մեկ այդ հարցման նշան մը գա։ Ոս արեկալ գսե, ես գիտեմ, որ ու հավատացած եմ, որ ինքը ինձի կպրգե, կպահե։ Բայց եթե ես չեմ ճանչնար Աստծո, պիտի գրնամ հավատալ, եվ որ ես չեմ գիտեր ճշմարտությունը, պիտի հավատամ։ Գիտես, Պողոս արաքյալի շարած հերթականությունը խենթանալիք է։ Հավատքի վահանն է, որ քեզի պիտի պահե շատ մկրագոտ նետերեն, որ գուկա և իրեն նպատակը քեզի ինացնել է, քեզի վարել է, քեզի լապել է։ Հաջորդ կետը, պրգության սաղավարդ կսե, պրգության սաղավարդ կլուխ պաշպանող մասն է, և գիտես աս մասը կոնեմ զենքի, ասես մինչև, այսօր պատերազմի սիստեմները փոխվեցավ, շատ մը բաներ փոխվեցավ, բայց դագավին այ մինչև այսօր զինվորները գտնեն այդ սաղավարդը, որ իրենց գլուխը կբահե։ Գիտես, հիմա այլևս սուր չեն կործած է, հիմա այլևս այդ վահանները չեն կործած է, շատ մը բաներ փոխվեցավ, բայց ասի գարծես թե դագավին նույնն է, մինչև այսօր զինվորները կործած են։ Լավ, ասատվածի մասին ինչ կսե, պրգության սաղավարդը, ինչ սել է պրգության սաղավարդը, գուզեմ լսել հոգնեցախոսել, պրգության սաղավարդ, այսինքն պրգված եմ, ինչ են եմ այսինքն, պրգության սաղավարդին նպատակը արի չէ, որ
ես միտքիս մեջ տնեմ, որ ես փրկված եմ։ Մենք խորհրդան, գադի կոդի է։ Չար խորհուրդներն, վահանով միտ բահվամ եմ չար խորհուրդներն։ Միտքիս մեջ է ճշմարդության կոդինգը։ Ասի պետք չէ, բայց բոզարի սավքեր եմ։ Չէ անանք չէ։ Բրգության սարավարդը ադի է, որ ես հույս ունիմ, որ ես հաղթած եմ բադեր ասմ ես, ոչ թե հույս ունիմ, որ ես միան երգինք պիտի երտեմ։ Ադի կարևոր է, բայց միայն ադի չէ։ Եվ որ ես գաբրիմ ամեն օր պատերազմի մեջ, հոգևոր պատերազմի մեջ, եվ որ ես սատանային ձերքեն շատ մը մարդիկ, որովհետև ես լավ քանի որ ավետարան գնեմ, ավետարանչություն գնեմ, շատ մը սատանային ձերքեն մարդիկ կարնեմ։ Սատանան հանկիս ֆիտնեսի ինձ դիտի դե, չէ։ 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 Բայց որովհետև ես փրկության սաղավարդ ունիմ, ատ հույսը ունիմ, որ թեկուզ ես պատերազմի ընթացքին վիրավորվիմ, շարնագեմ, չի հանցնվիմ։ Գիտես, եթե գինոներու մեջ տեսած կլաս, երբ որ հերոսը կվիրավորվի և մեկ ցերկը կպատրվի և գրեթե մյուս ցերկով կսկսի գրի վնել և չգիտնամ ինչեր կլա, կշարնագե, որովհետև ինքը գիտե, որ իր նպատակը հաղթել է։ Դու ինչքան ավելի պետք է շարնագես, որովհետև դու հաղթած ես։ Դու ամեն փորձություն, որ քեզի գուկա, երբ որ նայիս այդ աչքով, որ դու ամենին համար պիտի քնահատվիս, ասված արդար է։ Եվ գքնահատ է, եվ գբարքևադրս է, միան երգինքի մեջ, ոչ, անշուշտ երգինքի մեջ ալ, բայց եվ որ սկսիս նայիլ հալածանքներուն, պրոբլեմներուն, վերքերուն կուգյանքիտ մեջ, որ արդեն ասոնց բիդի ավելցնեն կու կնահատանքըտ, կու բարքևներըտ, դու նուսի ույս ձևով պիտի նայիս, պրոբլեմներուն, դժվարություններուն, դու ատ հույսը ունիս, որ դու արդեն հաղթած ես։ Դու ատոր համար պիտի ճամփուն գեսին, եվ որ վերք մու ունենաս, պիտի չի հանցնվիս և նստիս ես լավ, ես հանցնվեցը։ Ինչքան հավատացյալներ հոսկը գենան։ Ինչքան հավատացյալներ, որովհետև երկու հոգի իրեն մերժեցին և հիմա ավետարանչություն չեն էր, ինչու համար, որովհետև երկու հոգի գա ինձ մերժեցին, որովհետև անցյալ անգամին ասի ինչ մարդ ինձ ձուր նայեցավ։ Եկեցի, դուն եթե չարնես ազենքերը, շատ հավանական է, որ կոգևոր պատերազմիտ մեջ պարտվիս, չնայաց, որ մենք հաղթություն ինք Հիսուսով։ Վերջին մասը, հոգին սուրը, կշարնակ է, որ գսեր ազզո խոսքն է։ Սուրը ազենքն է, որ թուն սուրով և հարցագումի կոգտակործ ես, և երբ որ միև նույն ադեն թիմացինը կու վրատ հարցագած է, գրնաս պաշպանվիլ, դեսա դես չէ, երբ որ սուրը գարնել և գպործի իրեն սուրով զարնել, կհան է սուրը թեմ գտնել։ Հիսուս նույնը արավ, երբ որ սատանային փորձվեցավ, ու դեր աստեցուս մի փորձ է, և։ Դուն սուրը պիտի օգտագործես շատադեներ հարցագելու, այո,
որովհետև շատ դեղեր պիտի օգտագործեմ։ Սույն նպատակը հարձակումի համար է արդեն։ Բայց միայն հարձակումի համար չէ։ Դու քրվածով նույնիսկ կգնաս պաշտպանվիլ։ Քրված ու դեմ պիտի բերեմ, և որ ես ճշմարտությունը գիտեմ։ Եվ որ ես ճշմարտությունը գիտեմ եւ աբրած եմ այն ադեմ պիտի գիտնամ, որ խոսքած խոսքերը ճշմարտություն է, ոչ թե որևէ Սուրբ Գիրքի մեջ գրվել է, եւ ես հիմա պետք է թութակի պես արդասանեմ։ Հիսուս շատ լավ գիտեր, եւ որ սա մի փորձեր կուտեր Աստվածդ։ Դու նիև պամըգը փորձես, եվ որ վստահ չես։ Ես շատ այդ ներկորզիս մեջ պամըգա, որ վստահ չեմ, մեկ ատ կպործեմ։ Բայց եվ որ դու վստահ ես, չես փորձես։ Եվ որ Հիսուսին է սավ ասանգ-ասանգը է, որպեսի նայնք, եթե Աստված կեզի պիտի բահեմը, պիտի չիմը բահե։ Դու կեզի վերեմ վարն է դե, նայնք պիտի բահեմը։ Հիսուս վստահ էր։ Ալոմա չի փորձեց։ Դու ինչ կան վստահ ես։ Մենք ես ադիս շատ պորձեցի շատ առակ պատմել ամեկ հատվածի մասին։ Կգարձեմ, եթե ամեկ հատված ատկան պետք է խոսվի, որ կու մեջը լավ լեցվի։ Բայց գուզեմ ազգեդերը չի մորնաս։ Լավ միտքիտ մեջ տնես։ Չան դեսես ճշմարդությունը։ Որդև ճշմարդությունն է, որ կեզ պիտի ազատակրի։ Աբրիս արտահայտությամբ։ Աբրիր արտահայտությամբ։ Որդև եթե չաբրիս արտահայտությամբ, վստահ եղիր, մեկը պիտի չի հարցնի, որ դու ինչու դարբերես, որդև դու նալ իվենց պես ես։ Եվ ավելի ծավալին գիտես, ինչ է շատ ադեններ, հավատացյալները ավելի վատ են, քան թե աշխարհիկ մարդիկ։ Ամեն օր պատրաստ եղիր, ինչպես որ գոշիկը, ամեն օր պատրաստ եղիր ավետարանը քարոզելու, քեզի հարմար և ոչ հարմար ժամանակներում։ Ունեցիր այդ հավատքը, հույսը, որ այսօրվա նեղությունները փամը չեն, Քալիկ պարկի մոտ։ Որս արակելի խոսքերն են չերեք։ Սա այսօրվա նեղությունները ոչինչ են Քալիկ պարկինքով։ Հիմա այսօրվա նեղությունները կա, դու ուրախ սրդով ընդունիր են։ Որովհետև այսօրվա նեղությունները ժամանակավոր են, բայց Քալիկը հավիտենական է։ Այսօրվա նեղությունները ոչինչ են, գսեք, եկող պարկինքով։ Հոգին սուրը։ Հոգին սուրը քեզի պիտի բահբանե և միևնույն ադեն քեզի պիտի դա համարձակությունը, որ կարոզես։ Ամեն։ Հնդրեմ ոտքի գնանք ժողովուրդ։